Այս խաղը կոչվում է բացատրիր հայտնի մարդուն։ Հերթով քարտեր են քաշում ու պետք է բացատրենք։ Ժամանակը գնաց։ Ուրեմն ինքը հայտնի հայ գրողը։ Հովհանես Թումանյան։ Ապրես Ազատ։ Ճիշտ է։ Էդ ո՞նց իմացար Ազատ։ Դե ես էլ ուրիշ գրող չգիտեմ։ Վերջացրեցի սուրճս։ Սպասի Բաշակսը Լևան։ Չէ, չէ, չէ։ Հանկարծ չլվանաս։ Ինչի՞։ Մենք տագի նստվածքին ջուր ենք խառնում, հետո նորից կոֆե ենք պատրաստում ու խմում ենք։ Լուրջ ես ասում։ Հա, այս քո խմած կոֆեն 10 հոգու խմած կոֆեների տագի նստվածքն է։ Լուրջ, ուզում ես պաչեմ քեզ։ Եթե շատ ես խնդրում, կպաչեմ։ Ոայ, սերիալը սկսեց։ Հա, հա, գիտեմ, կեր։ Գիտեմ, համով է։ Գառնիկ դուրն է, գնա բաց։ Գառնիկ! Հա, ոայ։ Гуляй, шальная императрица, и вся страна, которой правишь ты, берет с тебя пример, легко влюбиться. Гоне перанерет пакек. Лав херика. Гарник, эскомайс дурсека? Гарник! Ազիզյանները, չորեքշաբթի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։